ուսուցիչների աշխատավարձի թեման չքննարկեցինք, արդեն պատրաստ է նախագիծը, պատրաստ է շրջանառվում է, մինչև այս մեզ այդ նախագիծը անհրաժեշտ է, հոկտեմբերին արդեն վճարումները կատարվել, այսինքն նախագիծը պատրաստ է։ Այսինքն հիմա միջինացված 10% աշխատավարձերը բարձրանում ուսուցիչների, հա, թե ուսուցիչների, այստեղ ասեմ, ֆինանսական բանաձևի հետ կապված ունենք մեծ խնդիր, արդեն ֆինանսական բանաձևի հետ կապված ունենք մեծ խնդիր, արդեն 1 տարի է դա փոխվում է, վերափոխվում է։ Մենք այդ հարցը քննարկել ենք միասին, որ մի դրույքի համար տարբեր դպրոցներում տարբեր դրույքաչափեր կան, կա հաշվարկային դրույք։ Մենք ունենալու ենք նոր բանաձևով նվազագույն աշխատավարձի շեն, որը ստեղծենք կազմի 108,000 դրամ այս բանաձևով։ Դա ինչ նշանակում է, դժակում 108,000 դրամից պակաս ուսուցիչ ստացող ուսուցիչ չեն ստանա։ Վստահ է։ Չեն ստանա։ Այս սեպտեմբերից չի, բայց սա նշանակում է բանաձևը, դա ամենայն հավանականությամբ հունվարի 1-ից կլինի։ Ասեմ այստեղ ինչ խնդիր կա։ Մեծ դպրոցները մեծ ընդունելության դեպքում ունենում են լրացուցիչ գումարներ, հավելյալ գումարներ, որոնք չեն ծախսում եւ շատ հաճախ վերաբաշխումներ են տեղի ունենում։ Հիմա մենք այս բանաձևով փոփոխում ենք եւ այդ գումարները, որոնք նախկինում մնում էին այդ մեծ դպրոցների հաշմերին, վերում ենք ուրեմն ավելի թեր ֆինանսավորող դպրոցներ, ունենք այս խնդիրը, այն թեր ֆինանսավորող դպրոցները շատ հաճախ նաև այստեղ չէ գալիս, որ աշխատավարձերը ցածր են դինում։ Հա, մենք աշակերտի թվով ենք բանանում, հա, տալիս եւ ըստ էության այսպես պայմանական, այնտեղ որտեղ աշակերտների կուտակումներ կան, պայմանական այդ գումարները քաշում են այնտեղ եւ մյուս տեղից պաստորեն գումարները դուրս է գալիս։ Այո, բանաձևով մենք հաշվի ենք առնելու նաեւ դպրոցի ֆիզիկական հնարավորությունները, հաշվի ենք առնելու դասարանների քանակը, այսինքն միայն աշակերտ թվով չի լինելու եւ ավելի արդար այսպես բաժանում է լինելու մի ֆինանսական միջոցների, ինչը թույլ է տալու մեզ սահմանել այդ նվազագույն շեմը։ Այստեղ գուցե ընտրենք բյուջեից մի փոքր ավել գումարներ հատկացնել, բայց այս կբերենք ընդհանուր մի մակարդակի եւ այս տարբեր հաշվարկները չենք ունենա։ Այսինքն հիմա այս որոշումից հետո 25,000 դրամ ստացող ուսուցիչ չի լինի։ Չէ, իրենց դրույքը դա կլինի, դրույքը կլինի։ Բացի այդ, ձեր բարձրացած խնդիրն էլ կա, որ դրույքների այսպես լայն բաշխվածություն կա։ Մենք հիմա աշխատում ենք վարչությունների հետ մարզային, որպես փորձենք այս ակումուլացիաները անել։ Դրույքների լայն բաշխվածություն ասելով, ասենք նույն մասնագետից, նույն դպրոցում, եթե կա հայերեն լեզվի պայմանական 1 դրույք, օրինակ կա 3 ուսուցիչ, որը արդյունավետությունը նվազեցնում է, եւ լիարժեք 1 դրույքի ձևավորումը 1 ուսուցիչի շուրջ թույլ կտա կրթական նաև ծառայությունը որակը բարձրացնել։ Նաև աշխատավարձ։ Նաև աշխատավարձ։ Այսքանը երևի հանրապետության ոլորտից։